quiero sentar mi abro. Viele? Jete zeras at viele ninkne. Ուրեմն ես մեծ սիրով այդ հեքիաթը կլսեմ։ Հաջորդը վիլեն դու։ Արի անգիրը տասը։ Երբ ես հասցրել այն աստիճան ընտանալ, որ պատմված ես դրում։ Եվ որպեսի էստեղներդ մտնի, թե իրականում ով է ձեր դիմաց կանգնած և ում հետ գործում եք, ապա հատուկ ձեզ համար դասարսման կհրավիրեն նախարարության աշխատակիցներին։ Դասալսումը կլինի բաղը իմ դասի ժամի։ Քույրիկը տեսքանը մի անգամից է կարդալու։ Ես սրանք իմ համար եմ տանում։ Ինչ եք զարմացել։ Հա, պետքա կարդալ, պետքա գրագետ լինել, պետքա կյանքի տված նվերներին արժանի լինել։ Ով կմտածեն, վիլենն ու գրքերը մեկ տեղում։ Ավել ճիշտ գրքերը վիլենի գրքում։ Արժի նկարվել։ Նայեք, ձեր առաջ իսկական ընկերներս են կանգնած։ Այդ նրանց շնորհքն է, որ ես սկսել եմ գրել, որ դժվար պահերին ինձ մենակ չեմ զգացել։ Տեր աստված, ես իմ երազանքն եմ, բա որ հիմա ուշքս գնա։ Չէ, չէ, ես երազ չի, աչքերիս չեմ հավատում, բայց ես էլ ինձ հո չեմ խապի, ես իմ վաստակած հաջողությունը չի։ Վիլենը գրող դառնալը ուղի վրա է գզվել։ Ինչ ես ասում։ Հա, հա։ Սիրելի հեռուստադիտողներ, այս տարիքում բոլոր պատանիները շատ զգացմունքային են լինում։ Դե ինչ, այս պահին հանգիստ կթողնենք Վիլեն Վերդյանին և նրա հետ կհանդիպենք ավելի ուշ։ Ցտեսություն։